Ժողովուրդ, ապրեք դուք բոլորդ, դուք բոլորդ ձեր պարտքը կատարել եք, չեն կատարել նրանք, ովքեր այսօր այստեղ չեն։ Բայց բացակայներից կան նաև հարգելի բացակայողներ։ Նրանցից մեկը մեր բոլորիս ընկեր Նիկոլ Փաշինյանն է, որի ծննդյանօրն է այսօր։ Եկեք բոլորս իրար հետ շնորհավորենք Նիկոլ Փաշինյանին, իրար հետ վանկարկելով. Նիկոլ! Իսկ հիմա ելույթ կունենա Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, Աստծո բարին ձեզ բոլորիդ։ Սիրելի ժողովուրդ, այնինչ երեք տեղի ունեցավ, եթե անկեղծ լինենք, բոլորս էլ կասենք, որ սպասում էինք։ Որևէ մեկը չէր հավատում, որ այս իշխանությունները ինչ-որ կարգին, ինչ-որ ժողովրդին հարգող, ինչ-որ ժողովրդավարությանը մոտ, ինչ-որ պետությանը իշահույի նպաստ գործ կարող են անել։ Եվ ի սկզբանե բոլոր հանրահավաքներում մենք ձեզ ասել ենք, մենք չենք մտել քարոզարշավի մեջ քաղաքապետի պաշտոն վերցնելու։ Մեր խնդիրը պաշտոն վերցնելը չէր, մենք մտել էինք ընտրությունների մեջ արդար ընտրություններ ստանալու համար։ Արդար ընտրություններ չեղան, դրանով պայքարը չավարտվեց։ Այն, որ խոսում են երրորդ տեղն ենք, երրորդ տեղն ենք, ինձ համար այդպիսի հարց գոյություն չունի։ Սիրելի ժողովուրդ, գործնեությունը, որը մենք ծավալել ենք, նախ շարժման կերպով, ազգային համազգային շարժման միջոցով, հետո հայ ազգային կոնգրեսի միջոցով, սկսվել է դեռ 2008 թվականի նախագահական ընտրություններից։ Եվ այդ ընտրություններում Լևոն Տեր-Պետրոսյանի մասնակցությամբ մենք ահռելի մեծ աշխատանք արեցինք։ Մենք հստակեցրեցինք քաղաքական դաշտը։ Եվ ինչպես ինքներս ձևակերպեցինք, մեր համար մեկ խնդիրն էինք համարել մաքրել ավգյանախորները։ Հիշեք նախագահական ընտրություններից հետո ինչպիսի կուսակցություններ, ինչպիսի անհատներ դուրս մնացին և գնացին պատմության աղբանոցը։ Հիմա նույն նկատառումներով նայեք նաև այս ընտրություններին։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ Արդյոք հայ ազգային կոնգրեսը քաղաքական դաշտը հստակեցնելու իր գործընթացը կատարեց, թե ոչ։ Միանշանակ կատարեց։ Սիրելի ժողովուրդ, եթե նույնիսկ չլինեին քաղաքապետի ընտրություններ, ինչ է հայ ազգային կոնգրեսը, ենթադրենք չկար այդ ընտրությունը, ինչ էր անելու։ Ինչ էր, այս ժողովուրդը համակերպվելու էր, թե 2008-ին արդար ընտրություններ են եղել և երկրի գործող նախագահ լիգիտիմ է։ Իհարկե ոչ, հայ ազգային կոնգրեսը պայքարելու էր առաջին հերթին ժողովրդավարության համար։ Երկրորդ խնդիրը ազգային խնդիրներն են Ղարաբաղի հիմնարարի համար։ Եվ երրորդ խնդիրը տնտեսական խնդիրներն են այս ժողովրդի չքավոր վիճակի համար։ Քաղաքապետի ընտրություններից հետո այդ պայքարը էլ ավելի է հեշտացել, և հայ ազգային կոնգրեսը այդ պայքարը շարունակելու է։ Այդ շարունակությունը իմաստ ու բովանդակություն ունի, իր համապատասխան պահն ու ժամանակն ունի, ու ժամանակի առումով, այդ որ հիմա ասում եք, մի կասկածեք Լևոն Տեր-Պետրոսյանի իմաստությանը։ Թող այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը հայ ազգային կոնգրեսի առաջի համարը չլիներ, տեսնեմ նույնիսկ իրենց ես նկարած չեղած թվերով մենք երրորդ տեղը գրավեինք, իհարկե ոչ։ Այդ մարդը գիտի ինչ է անում, գիտի այդ հիմա երբ է,
Հետևաբար, ժամանակի գնահատականը, բերեք վստահենք իրեն, ավելի լավ ժամանակը զգացող մարդ չկա, քաղաքական դաշտում այդպիսին ես չգիտեմ։ Լե, բոն,